Եղարքունիքի մարզի այս գյուղը երբեմն մարդիկ խոսելիս նշում են որպես Խոպանչիների գյուղ, եւ որպեսզի հասկանանք 5000 բնակչություն ունեցող այս գյուղում չկա որևէ մեկ ընտանիք, որտեղ տան տղամարդը չմեկնի արտագնա աշխատանքի։ Գյուղում կան նույնիսկ տներ, որ բնակեցված չեն։ Տան, այսպես ասած, դռան կողպեկներ, որ կողպված են, որպեսզի հասկանանք, այստեղ աշխատանքի շատ լուրջ խնդիր կա, եւ նույնիսկ երբ սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը եւ ունեցանք ռուբլու մեծ անկում, մարդիկ ստիպված են նորից մեկնել արտագնա աշխատանքի, որովհետեւ գյուղում աշխատանքի շատ մեծ խնդիր կար։ Գյուղը արտադրություն չունի եւ հիմնական զբաղվածությունը ընտանիքի ֆերմերային տնտեսությունն է, այս դեպքում նույնիսկ անասնապահությունը, նաեւ համայնքային ծառայությունը, գրադարան, դպրոց, բուժկետ։ Կարելի է արդյոք նոր դպրոց կառուցելու համար պետության կողմից տրամադրված այդ ահռելի գումարով վերանորոգել տեղի դպրոցը, ստեղծել գոնե մեկ արտադրություն, որը կունենար 300 աշխատատեղ, գոնե նախնական փուլում 300 աշխատատեղ, եւ լուծել այդ արտագնա աշխատանքի խնդիրը, որի արդյունքում շատ երիտասարդ ընտանիքներ լքում են գյուղը աշխատանք չունենալու պատճառով։ Առաջնահերթ պետք է փրկել գյուղը։ Գյուղացու հոգսը թեթևացնել է պետք։